Ինչ ձևաչափով է մասնակցել։ Ջան, ախ այսօր անհարմար չի, դες ինչ գործողություն են կատարում, եկել է այսօր փողանակոս, ասես ներդրում, այսքան եկել են մարդիկ։ Ովքեր են եկել, որ երկրներից եկել։ Ոնց է Ծառուկյանի դրամացում։ Աչիկ ջան, դու ես երկրում ապրում ես։ Հիմի բարիկադները կառուց։ Բարիկադների որ կողմում էիք, պարոն Ծառուկյան։ Պարոն վարչապետը ձեզ տեղակապա, եւ մենք երբ որ տեսակ պարոն վարչապետի հետ ուշագիր ստորագրեցինք, այնտեղ բոլորը։ Ինչ ուշագիր ստորագրելը, ոնց որ բարիկադներից են կողմ էիք, հա, պարոն Ծառուկյան, այդ ազգային ժողովի կանոնակարգ օրենքին կողմ քվյարկել անցկացնելով, ոնց որ։ Ուրեմն դա ոնց է նշանակում են կողմը, ուզում եմ հատ հասկանամ, դա ինչ օրենք հանձվել, դու օրենքից տեղյակ ես։ Այո։ Ինչ օրենք, ասա թող իմանամ։ Օրենքը ուժի մեջ մտնելուց հետո Տղաջան, ես քեզ հարցը տալիս եմ, մարդին պատասխանի, օրենքը ինչ օրենք անդունդ է։ Հենց դրա համար կոպեսները կանոնակարգ օրենքում փոփոխություն է կատարվում։ Փոփո, բայց ի՞նչ փոփոխություն, երբա ջան։ Որի ազգային ժողովը եթե չի կայանում, այ նիստը, ուրեմն այդ հատուկ նիստը համարվում է դատարեցված, եւ հետո մեկ այլ ժամի, մեկ այլ օր։ Ուրեմն ես ասենք թե իրավունքի խնդիրն է, որ պատգամավորը պետք է կարողանա գնա խորհրդարան, իր ձայնը տա, որ դա հաշվենք, ասենք թե օրինական։ Դա է եղել։ Իսկ կոպես, ասենք թե լրագրողները գաղտնիա եղել, տարածված։ Ինչպես որ դու հարց ես տալի, ասենք թե 7 անկյունով, որ այդ հարցը վարչապետ ասում էր, ովքեր կողմ ենք։ Քննարկվելա։ Խանյան Տիգրանը ձեր դաշ։ Այո, այո։ Ակտիվից ասում էր, որ իրեն էլ են խապել, հենց բերվելա։ Քննարկվելա։ Խանյան Տիգրանը ձեր դաշ։ Այո, այո։ Ակտիվից ասում էր, որ իրեն էլ են խապել, հենց բեկականները, եւ ասում էր, որ մեր հիմա կարա Զումիատ ու Խանյան Տիգրանի զանգես ես լսեմ ու քարտի պատասխան։ Դուրս եկածների մասին ինչ կարող եք ասել։ Հարցազրույց է տվել եւ ասել է, որ կան անազնիվ մարդիկ մեր խմբակցությունում։ Ուրեմն ես ուզում եմ հա դու Տիգրանին հարցնես, ով այդ անազնիվ մարդը, դա անազնիվ մարդուն, ես ասենք մեր համակարգից կերաստեմ։ Պարոն Ծառուկյան, վարչապետը նշում էր, որ հակահեղափոխական են այն մարդիկ, ովքեր օրինակ գցին կողմ քվյարկեցին արտահերթ նիստով։ Ուրեմն ձեր ցավը տանեմ, բոլորն ասված է, բոլորը ստորագրած է, որ ասենք թե մենք նորմալ պարոն վարչապետի հետ ուշագիրը ստորագրել ենք, իրար կողք կողքի գնում ենք, այսօր բարիկադներ կառուցելու ժամանակն է, որ մենք կարող ենք Ուրեմն երբ որ օրը որոշվի, դուք արդեն տեղյակ կլնեք, ո՞նց ենք մասնակցելու, ինչ թող ենք մասնակցելու։ Լսի, ուրեմն դառնալու, թե իշխանություն վերցնելու, ի՞նչ նպատակադրման։ Ուրեմն սիրելի լրագրողներ, ձեր ցավը տանեմ, այսօր աշխարհի մարդիկ են եկել, հիմնական մասն գալու ամսի 20-ին, փոխանակի այսօր դուք ես երկրում ապրում եք։ Դե պենք տեսնում, պարոն Ծառուկյան, որ ես երկրում դուք ապրում եք, որ մտածեք ձեր վաղվա օրվա համար, ձեր երեխայի համար։ Պարոն Ծառուկյան, Հովա Խաչատրյանը, Վահան Կարապետյանը արդեն դուրս են եկել, նոր կուսակցություն են ուզում բացել, ասում են գնա Ծառուկյան, Նիկոլը ոնց ասի կան։ Ուրեմն բոլորի ցավն էլ տանեմ, ամենակարևորը ամեն մարդ ինքն ունի իր մտածելակերպը, իր գաղափարը քաղաքական տեսակ գետը, բոլորի համար դռները բաց են, բոլորն էլ իրավունք ունեն ուսակցություն բացելու, նոր գաղափար, նոր ծրագիր, ում հետ կցանկանան։ Կարևորը մի բան ես ուզում եմ ասել, որ ես քաղաքականությամբ չեմ ապրում, ես ինստիկյան ուզում եմ, որ օգտակար լինեմ, պիտանի լինեմ, որ կարողանա բան փոխվի, բայց ասենք թե լրագրողները, նորից եմ ասում, ես երկիր քանդողները հիմնական դե ժպտում ես, Տղա ջան, դու հիմնական այսօր բարամի հատ հարցը ծավալտեմ, աղջիկ ջան, մարդը մի քիչ դաստրա կուլտուրա չէ պետք է։ Այդ մասին ասեցիք դա մարդը։ Չէ, բայց ես ասում եմ, ուզում եմ հարցը ծավալտեմ անարմար, ոնց որ դուք եկել եք այսօր Ծառուկյանին, ունի ցանեք ես լավորը չի կարելի, ոչ մի հարցը չեմ պատասխանում, գնացեք ձեր գործ։ Անարմար, ոչ մի։ Դասեք ինչպես է։ Ոչ մի բանը չեմ պատասխանում, անարմար, գնացեք ձեր գործ, դավայ։ Ոնց որ այս երկի չարիք։ Լավ, պարոն Ծառուկյան։ Աջիկ ջան, լավով չի, կուլտուրա պետք է ունենաք։ Ոնց որ այս երկի չարիքները լինեք։ Մարդ եկել է, այսքան մարդ ենք վերել։ Գարած մի հատ ցույցս ավարտեմ։ Մարդի 20-ին ասում, քանի հազար հոգի մարդ է գալի։ Այդ ձեր մեջնա մուտելով կանեք երկու բար, բացնեք այդ դրա համար էլ ես կարամ ասեմ, որ զարգացում կլինի, ոչ էլ որպես մի լաբան կլինի։ Հիմնական մեղավորը դուք եք։ Սաղի խառնեք, հագցնեք, ժորթին էլ դրիմացան մեջնեք։ Մեղք են այդ մարդիկ, աղջիկ ջան։ Ուզում են այսօր պայքարել են, հաղթել են, դու բարիկադների ասում ամյուս կողմես։ Տղա ջան, Նիկոլ Փաշինյանին, Սասունին, Արարատի որ ձերբակալեցին, այդ օրը ով հայտարարեց, որ իրանց կողնեմ եւ իմ խմբակցությանը։ Մարտի 31-ին ուր էիք, պարոն Ծառուկյան, երբ որ Նիկոլ Փաշինյանը Գյումրից քայլեր դերս։ Ո՞նց էին տեղը նստած այդ տղա ջան։ Բայց քանի հոգի մեծ մեծ քանի հոգի Նիկոլ Փաշինյանը Գյումրից գալի։ Գարած ասես։ Մի
միջև Սերժ Սարգսյանի հրաժարականը ԲՀԿ-ն Սերժ Սարգսյանի հրաժարականից մի քանի ժամ առաջ է հայտարարել համաժողովրդական շարժման միանալու։ Դու չես համաժողովի, հիմա արի քո այդ մարժգա մեզ քանի ներկայությամբ, որ կալանավորելու օրը անմիջապես այն նոր մյուսը, որ ինքը դուրս է եկել, նոր դրա մյուս օրն է եղել։ Կալանավորելով, որ ոչ մեկի մտքով չեր ասում, Սերժ Սարգսյանը հրաժարականը Ծառուկյանը հայտարարել է։ Գնա կարդա, նոր դրա սիմետ խոսք։ Չեմ պատասխանում ոչ մի հարցի։ Չեմ պատասխանում ոչ մի հարցի։